Ողջույն։ Երկիր մեդիայի եթերում հրատապ խնդիրներ լուսման ուղիներ հաղորդաշարի հերթական թողարկումն է։ Արտակարգ դրության պայմաններում մեր կյանքի վերջին նորություններից մեկը հեռավար ուսուցումն էր, որին ակամայից մեր կրթական հաստատությունները անցում կատարեցին վերջին ամիսներին։ Անշուշտ այն չի փոխարինելու ավանդական կրթությանը, բայց ստեղծված իրավիճակում հանրակրթական դպրոցներում եւ բուհերում կրթության անընդհատությունը կազմակերպելու համար միակ ճանապարհն է։ Սկզբում, երբ դասերը դպրոցներում ընդհատվեցին, բոլորն հույս ունեին, որ շուտով կվերադառնան ու կշարունակեն դասերի բնականոն ընթացքը։ Բայց ըստ էության արդեն նշմարելի է, որ ուսումնական տարին կավարտվի առցանց համակարգով։ Այս տեսանկյունից առաջանում են որոշ հարցեր, որոնք հրատապ լուծում են պահանջում։ Անշուշտ դժվար է այժմ կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարության գործը, բայց այն պարտավոր է արագ կողմնորոշվել ու կայացնել ճիշտ որոշումներ։ Այսօր կխոսենք հանրակրթությանն առնչվող մի շարք հարցերի մասին։ Օրինակ, ինչպես պետք է ստուգվի աշակերտների տարեկան առաջադիմությունը, ինչպես պետք է կազմակերպեն 4-րդ, 9-րդ եւ 12-րդ դասարանների ավարտական ու միասնական քննությունները, կամ հարասարակ կանցկացվեն դրանք։ Ինչպես պետք է կազմակերպել ուսումնական պրոցեսից դուրս մնացած հազարավոր աշակերտների կրթությունը եւ այլն։ Այս եւ հեռավար կրթությանը վերաբերող այլ հարցերի մասին առավել մանրամասն կխոսենք կրթության փորձագետ Սերոբ Խաչատրյանի հետ։ Իսկ մինչ այդ դիտենք մեր պատրաստած տեսանյութը։ Վերջին տարիներին ամենաակտիվ քննարկվող ուսուցման ձևն համարվում է հեռավար ուսուցումը համացանցի միջոցով։ Հեռավար ուսուցումը սկսվեց ինտերնետի գլոբալ ցանցի տարածումով եւ նոր թափ հավաքեց անատական համակարգիչների լայն տարածումից հետո։ Հեռավար ուսուցումը ուսուցման համակարգում հիմք է ընդունում մարդկության սկզբունքը՝ ոչ մի անհատ աղքատության, աշխարհագրական կամ ժամանակավոր մեկուսացվածության, սոցիալական անապավածության եւ ֆիզիկական անբավարարության կամ արտադրական ու սեփական գործերով զբաղվածության հիման վրա ուսումնական հաստատություններ հաճախելու անհնարինության հետևանքով չպետք է զրկված լինի սովորելու կարևորագույն հնարավորությունից։ Հայաստանում հեռավար ուսուցման տարածումը եղավ շատ անակնկալ պատճառը կորոնավիրուսի համաշխարհային պանդեմիան էր ու մեր երկրում հաստատված արտակարգ դրությունը։ Մի քանի օրում ուսուցիչները, աշակերտներն ու դասախոսները ինքնակազմակերպեցին, գտան համապատասխան գործիքներ ու անցան գործի։ Ոչ միայն ուսուցիչների, այլ նաև աշակերտների համար այս նոր իրավիճակն ու նորագույն ուսուցման մեթոդները անծանոթ էին, բայց կար ակնհայտ ոգևորություն, որը նպաստեց հեռավար ուսուցման տարածմանը։ Շատերն սկզբում օգտագործում էին Messenger-ը, Viber-ը, բայց հետո ամենատարածված հարթակը դարձավ Zoom ծրագիրը։ Կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարար Արայիկ Հարությունյան ազգային ժողովում ունեցած ելույթի, ինչպես նաեւ հրավիրած մամուլի ասուլիսի ժամանակ չթաքցրեց իր գոհունակությունը ուսուցիչների եւ դասախոսների հանդեպ։ Ըստ էության, նախարարության համար նույնպես անակնկալ էր, որ ուսուցիչներն այդքան ակտիվ կներգրավեն գործին եւ կգրանցեն բավականին լավ արդյունքներ։ Ինչ վերաբերում է հանրակրթական ուսումնական հաստատություններին, ապա այստեղ մենք մեծ ոգևորություն ենք տեսնում, առանց մեր միջամտության արդեն որոշ ուսումնական հաստատություններ, առանձին դեպքերում դասարաններ, առանձին դեպքերում ուսուցիչներ սկսել են կիրառել օնլայն հարթակները, առցանց հարթակները կրթական պրոցեսի անընդհատությունը ապահովելու համար, եւ ես այդ մասնագետներին, այդ ուսումնական հաստատությունների ղեկավարներին կազմակերպչներին ողջունում եմ եւ ասում եմ, որ դուք մեր գործընկերներն եք եւ մենք ենք ձեր գործընկերը եւ մենք միասին համագործակցությամբ այս փուլը պետք է անցնենք եւ օգնենք բոլոր են կրթական հաստատությունները, որոնք մինչեւ հիմա հնարավորություն չեն ունեցել հեռավար ուսուցման կազմակերպման կամ նման գործիքներ տրամադրենք։ Պետք է ասեմ, որ աշխարհում հատկապես վերջին շաբաթներին, երբ մոտարապես 700-800 միլիոն աշակերտ զրկված է եւ ուսանող զրկված է ուսումնական գործընթացներին մասնակցելու հնարավորությունից, շատ հարթակներ բացվել են, որոնք նախկինում եղել են անվճարովի, հիմա անվճար են դարձվել, եւ մենք այդ հնարավորությունից նույնպես պետք է օգտվենք։ Մենք չենք կարող ասել, որ այս պահին կարող ենք ապահովել բոլոր հնարավորությունները, սա ըստ էության դառնալու է հեռավար ուսուցման հանրակրթության ոլորտում համազգային պիլոտային ծրագիր, եւ մենք կոչ ենք անում, որպեսզի ուսուցիչները, տնօրենները, աշակերտները, ծնողները
ջանքեր գործադրեն, որպեսզի մենք այս պիլոտի իրականացման հարցում ունենանք հաջողություն։ Սա միանգամայն այլ մակարդակ է բարձրացնելու մեր ուսումնական գործընթացները։ Հերավար կրթության համակարգի ներդրումը հանրակրթության մեջ կառավարության ծրագրում սահմանված էր 2021 թվականի դեկտեմբերից, սակայն այս պահին եղած հնարավորությունները թույլ կտան ծրագրին անցնել ավելի շուտ։ Ստեղծվել է Հերավար Armedu.am կրթական պորտալը, ուր կրթական նման ծրագրեր ներկայացնող հարթակների մասին կան տեղեկություններ։ Ապագայում ուսուցիչների համար կկազմակերպվեն նաև վերապատրաստումներ, որպիսի նրանք ձեռք բերեն անհրաժեշտ փորձ և գիտելիքներ առավել արդյունավետ հերավար ուսուցում իրականացնելու համար։ Իդեպ, կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարությունը գործարկել է նաև էլեկտրոնային մատյաններ և օրագրեր, որտեղ աշակերտները գնահատվում են, իսկ ծնողները կարող են մուտք գործել ու հետևել երեխաների առաջադիմությանը։ Հավանաբար հենց էլեկտրոնային հարթակում էլ կփակվեն երեխաների կիսամյակները։ Նախարությունն արդեն հրահանգել է էլեկտրոնային մատյան տեղափոխել երկրորդ կիսամյակի բոլոր, այսինքն միջհեռավար կրթության անցման ժամանակաշրջանի գնահատականները։ Այսպես, քայլ առ քայլ կրթության հեռավար այս եղանակը կարծես թե կատարելագործվում է, բայց անշուշտ այն երբեք չի կարող փոխարինել կրթության ավանդական մեթոդին և ունի մի շարք թերություններ։ Այն կարող է բավականին լուրջ խնդիրներ հարուցել, հատկապես ցածր դասարանի աշակերտների համար։ Իմ կարծիքով, այստեղ մենք պետք է առաջինը լավ գիտակցենք, որ հեռավար ուսուցումը ինքը պարզապես այլ ընտրանքային միջոց է այս իրավիճակից դուրս գալու համար, այլ ոչ թե հիմնական հնարավորություն ուսուցումը իրականացնելու, և ինչքան ավելի փոքր երեխաների մասն ենք խոսում, այդքան մենք պետք է հասկանանք, որ մենք չոր զիջումների ենք գնում։ Այսինքն, եթե մենք խոսենք ուսանողների մասին կամ ավակ դպրոցի մասին, ապա այնտեղ իսկապես երեխաները տարբեր հեռավար օնլայն կուրսերի միջոցով կարող են բազմաթիվ գիտելիքներ ստանալ, և ինքը շատ օգտակար երևույթ է, բայց ինչքան ավելի փոքր երեխաների մասն են խոսում, այդքան մենք շատ բան կորցնում ենք անցնելով հեռավարի, և հիմա ուղղակի ստիպված ենք, որովհետև ուրիշ տարբերակ չկա։ Եվ երկրորդը, մենք պետք է չմոռանանք, որ դպրոցը դա ոչ միայն գիտելիք է, դա նաև շատ տարբեր այլ բաներ, օրինակ ուսուցիչը իր օրինակով դաստիարակում է երեխաներին, ընդհանուր առմամբ դա նաև դաստիարակություն է, դա սոցիալական շփում է, հազար ուրիշ բան, որը այսօր փաստացի գոյություն չունի հենց այն պատճառով, որ իրարից կտրված ենք, և գոնե հեռավար ուսուցման մեջ պետք է ինչ-որ դրա տարեր մտցնել։ Ըստ իս, այստեղ մի քանի կարևոր բան կա, որը պետք է հաշվի առնենք։ Առաջինը այն է, որ օնլայն դասավանդման ժամանակ հենց ժամանակը ուրիշ ձև է ընկալվում կամ ընթանում։ Շատ բաներ, որոնք օֆլայնում, ռեալ կյանքում ժամանակ են տանում, բայց կյանքի մի մաս են հանդիսանում, այսօր դրանք գոյություն չունեն դասի ժամանակ, ինչը վերում է ժամանակի խտացմանը, և իմ կարծիքով 40-45 րոպեն շատ առարկաների դեպքում ավելորդ է։ Դա երեխաներին հոգնացնում է, դա հոգնացնում է ահավոր ուսուցիչներին, և ակնհայտ է, որ երբ որ երկու կողմից բոլորը հոգնած նյարդայնացած են, դա նորմալ առարկայի ընթացք չէ, և ավել լավ է, կարծում եմ, գնահատել սեփական ուժերը և հնարավորությունները, և միգուցե դասերը ինչ-որ դեպքերում ավելի կարճ ժամանակով անցկացնել։ Ինչ-որ առարկաներ կամ ինչ-որ մարդկանց համար կարող է 20 րոպեն հերիք լինի։ Կարելի է մնացած ժամանակը ուղղակի զրույցներ իրականացնել, և դա էլ է կարևոր, որպեսզի երեխաները չմիանան միայն Zoom-ով, թե եսի Microsoft Teams-ով, ուղղակի այսպես ոնց որ ծառայության կան, դասը լսեն, անջատվեն գնան, դասը լսեն, անջատվեն գնան, կարևոր է, որպեսզի են բացակայող մարդկային շփումը նաև այստեղ գոնե ինչ-որ ձևով իրականանա, միգուցե դասի երկրորդ կեսը ուղղակի զրույցներ վարել կամ պարբերաբար այսպես հավաքվել օնլայն զուտ շփվելու համար։ Երկրորդը շատ ավելի տեխնիկական, բայց մանր բան է, որը կարող է թվալ, որ մանրուք է, բայց նույն ուսուցչի համար
շատ կհեշտացնի գործը, որպեսզի երեխաները դեմքով Երևան։ Շատ հաճախ երեխաները անջատում են ուղղակի իրենց տեսախցիկը եւ ուսուցիչը շփվում է մի քանի տասնյակ քարանկյունների հետ, ինչը երևի կարող է երեխաներին շատ հարմար, այնտեղ կարող են պարկել եւ այլն, բայց ուսուցչի համար ահա որ այսպես դժվարացնում է դասի անցկացումը, հոգնեցնում է եւ այլն։ Հենց որ երևի թե որպես խորհուրդ դեմքերով իրար նայելով գոնե դասը անցկացնել։ Փաստացի շատ մեծ քանակի փոքր երեխաների, այսինքն հոսքը գնում է առաջինից 5-րդ, 6-րդ դասան, այն երեխաներին, որոնք ինֆորմատիկայի դաս չունել ունեցել, եւ դրանցից մեծամասնությունը կարող է ընդհանրապես ինտերնետի հետ շփում էլ չունեցել։ Ես այնտեղ հստակ վիճակագրություն չունեմ, ոչ էլ տեսել եմ, բայց կարծում եմ, որ շատ-շատ երեխաներ կան, հատկապես մարզերում, որոնք մինչև այս պահը ինտերնետի հետ լուրջ շփում չեն ունեցել։ Կամ նույնիսկ եթե ունեցել են, դա ոչինչ չի նշանակում, որովհետև փաստացի մեր երեխաները ունակ չեն ինտերնետում, օրինակ, խուսափելու ինչ-որ չարիկներից, որոնք այնտեղ շատ են։ Եվ սովորացված չեն, եւ մենք իրենց վերցել գցել ենք այնտեղ առանց վերահսկելու, ոնց որ երեխային վերցնես գցես ջուրը, հետո հիշեց, որ մոռացել էր լողալ սովորացնել, նոր այդ ամենով սկսեց զբաղվել։ Այսպես հեռավար կրթությունն արդեն իրողություն է եւ այս փուլում արձանագրված ձեռքբերումներն ապագայում կօգտագործվեն, բայց անշուշտ խոսքն այն մասին չէ, որ ապագայում դպրոցներում դասերը կլինեն հեռավար, այլ այն մասին, որ նորագույն տեխնոլոգիաների լայն կիրառմամբ անհրաժեշտ է բարձրացնել կրթության արդյունավետությունը։ Տպարություն է, որ մենք մի քիչ էս հեռավար ուսուցման արտակարգ պայմաններում ուսուցման հետ կապված ունենք թյուրընկալում։ Խոսքը չի գնում դպրոցներից հեռավար ուսուցումը իրականացնելու մասին, խոսքը գնում է ուրեմն աշակերտների եւ ուսուցիչների տեխնիկական միջոցներով այս ուսուցումը կազմակերպելու, որովհետեւ որևէ մեկը դպրոցից դա չի իրականացնելու կամ աշակերտներին դպրոցում չեն հավաքելու։ Մենք այո հիմա ստանում ենք տեղեկատվություն, որ որոշ դեպքերում կարող են խնդիրներ ունենալ, եւ երբ ուսուցիչը նման հնարավորություն չունի տեխնիկական հագեցվածության առումով, աշակերտը նման հագեցվածություն չունի, բայց հենց այս փորձնական փուլը նրա համար է, որպեսզի մենք կարողանանք ամբողջական պատկերացում ունենալ դրա մասին։ Հեռավար ուսուցման այս պահի հիմնական խնդիրներից մեկն ուսուցիչների եւ աշակերտների տեխնիկական հագեցվածության հարցն է։ Բոլորը չէ, որ ունեն անհրաժեշտ տեխնիկական հնարավորություններ հեռավար դասեր կազմակերպելու համար։ Խնդիրն առկա է հատկապես մարզերի գյուղական համայնքներում։ Նախարությունը իրականացնում է հեռավար ուսուցման մոնիթորինգ ամբողջական պատկերն ստանալու եւ դրանից ապագայի համար հետեւություններ անելու համար։ Սակայն այս պահին արդեն պարզ է, որ մեծ թվով երեխաներ զրկված են հեռավար ուսուցման հնարավորությունից։ Փաստացի այս պահին նրանք չեն կարողանում դաս անել, և կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարությունը պետք է մտածի, ինչպես պետք է լրացվեն այդ աշակերտների բաց թողած դասերը։ Այս պահի հրատապ հարցերից մեկը նաև դպրոցական, ավարտական և միասնական քննությունների անցկացումն է։ Երբ կլինեն, ինչպես կկազմակերպվեն դրանք, դեռ անհայտ է։ Հայտնի չէ նաև հանրակրթական 4-րդ և 9-րդ դասարանների քննությունը անցկացման կարգը, եւ առհասարակ դրանք անցկացվեն թե ոչ։ Որքանով եւ որ հաստատություններում հեռավար կրթությունը արդյունավետ անցկացվեց, ցույց կտա ժամանակը։ Ամեն դեպքում պետք է պատրաստ լինել ցանկացած սցենարի, անընդհատ կատարելագործել կրթական ծրագրերը, մտածել դրանց միասնականության ապահովման մասին։ Ամփոփելով ասենք, որ հեռավար ուսուցման հնարավորությունները անսահման են եւ տեխնոլոգիաների զարգացման հետ զուգընթաց այն նոր հաջողություններ կգրանցի։ Հայաստանում հեռավար կրթությունը նույնպես տարածում կգտնի, բայց բոլորի անկեղծ ցանկությունն է, որ աշխարհին պատած ներկա ճգնաժամը շուտ հաղթահարվի։ Դասերը դպրոցներում եւ բուերում վերադառնան բնականոն հուն, իսկ տեխնոլոգիաների բարձր հնարավորություններից օգտվելու ժամանակ ու հնարավորություն դեռ կունենանք։ Կարևորը մարդիկ միմյան չկորցնեն ու միշտ հիշեն, ամենամեծ շքեղությունը մարդկային շփումն է։ Բարեկամներ, Երկիր Մեդիայի եթերում հրատապ խնդիրներ լուսման ուղիներ հաղորդաշարի հերթական թողարկումն է։ Այսօր մենք խոսում ենք հեռավար կրթությունից, եւ իմ հյուրն է կրթության փորձագետ Սերոբ Խաչատրյանը։ Ողջույն, պարոն Խաչատրյան, ինչպես ամբողջ կրթական համակարգում մենք էլ
հերավար հաղորդում ենք անում ձեզ հետ եւ քննարկում ենք կրթության ոլորտին վերաբերվող կարևոր հարցեր։ Նախ կուզենայի մի ճշգրտում անել։ Արդյոք կարող ենք այս ձևաչափը, որ հիմա կիրառվում է դպրոցներում, հանրակրթական դպրոցներում, կարող է համարվել հերավար կրթություն։ Բարև ձեզ, իհարկե չի կարող համարվել հերավար կրթություն, եթե շատ խորը մասնագիտական նայենք, որովհետև հերավար կրթության համար պետք են այսպես հստակ գործիքներ, նյութեր, հարթակներ, այս պահին մենք տեսնում ենք, որ յուրաքանչյուր ուսուցիչ կամ դասախոս կամ դպրոց կամ բու փորձել է իր համար հարմար ինչ-որ մի հարթակի մեջ տեղավորվել և ինչքան հնարավոր է իրականացնել։ Հիմնական խնդիրներից մեկը այն է, որ մեծ մասամբ այնինչ այսօր արվում է, դա, այսպես ասենք, դասարանային պրակտիկաների տեղափոխումն է օնլայն հարթակ։ Այսինքն, մեծ մասամբ փոխվել է կրթության իրականացման հարթակը, ֆիզիկական հանդիպումից տեղափոխվելով առցանց հարթակ։ Բայց մոտեցումները մեծ մասամբ մնացել են նույնը, այսինքն հանդիպել 45 րոպեով ինչ-որ մի հարթակում, դաս հարցնել, դաս բացատրել, ինչ-որ թվանշան նշանակել և այլն։ Իհարկե, ընդհանրապես հերավար ուսուցումը մի փոքր ավելի մասնագիտացված բան է և անշուշտ պետք է ընդունենք, որ դա պահանջում է շատ ավելի լուրջ պատրաստվածություն։ Եվ ավելին ասեմ, ընդհանրապես հանրակրթության մեջ հերավար ուսուցումը չի կարող լինել կրթության զանգվածային առավել ևս միակ ձև։ Այսինքն այս իմաստով իհարկե խոսել հերավար կրթության մասին չեն կարող ասել։ Իդե պարոն Խաչատրյան, ասացիք, որ 45 րոպեն ինչպես դպրոցներում էր, հիմա չի կարելի։ Լավ, մի փոքր կարճ, բայց ինչպես աշխատեն, օրինակ ուսուցիչներն ասում են, որ պետք է գնահատել ժամանակ է պետք դաս հարցնելու համար և նոր դասը մատուցելու համար։ Դուք օրինակ ինչ տևողություն դասի, ինչ տևողություն կառաջարկեք, ինչպես պետք է պլանավորեն, որովհետև կարծում եմ, որ այս մեր զրույցը գուցե նաև օգտակար լինի մեզ հենց հիմա լսող շատ ու շատ ուսուցիչների։ Այո, տեսեք, իհարկե այս պահին հասկանալի է, որ ուսուցիչները ծանր վիճակում են, որովհետև իրենք ոչ միայն իրենց ամենօրյա պարտականությունները պետք է կատարեն, այլ հնդացած նաև նոր բաներ պետք է սովորեն, հնդացած պետք է փորձեն հարմարվել այս նոր ձևերին և բազմաթիվ հարցեր են առաջ գալիս։ Այդ իմաստով իհարկե այս փուլում շատ դժվար է, որպիսի ուսուցիչները մի կողմից շարունակեն դասերը, մյուս կողմից նոր բաներ սովորեն։ Դրա համար ես առաջարկել էի նախարարությանը, որպիսի մեկ շաբաթ ընդհատենք դասերը և այդ մեկ շաբաթվա ընթացքում փորձենք ուսուցիչներին օգնել որոշակի գործիքներով թվային, որպիսի ավելի իրենց վարժ զգան, որովհետև այս փուլում շատ դժվար է դասերի և վերապատրաստումների համատեղումը այն ուսուցիչների համար, ովքեր 20-25 ժամ պարապում են շաբաթական։ Դրա համար իհարկե այս փուլում շատ, այսպես ասենք, մեծ ակնկալիքներ չեն կարող ունենալ։ Հա, տեսեք, ինչու անհրաժեշտ էր այդ արձակուրդը։ Կարծում եմ արդեն պարզ է, որ այս ուսումնական կիսամյակում երեխաները դպրոց չեն վերադառնա, նույնիսկ ամենա, այսպես ասենք, լավատեսական սցենարը։ Այո, այո, ուսումնական տարին դպրոցներում կավարտվի հերավար, այդ իմաստով մեծ մասամբ մեծ տարբերություն չկար ամսի մայիսի 20-ին կավարտենք ուսումնական տարին, թե 27-ին, հա, դա առանձնապես բան չէր փոխի, բայց այս փուլում անհրաժեշտ էր, որ մի փոքր հանգիստ տրվեր ուսուցիչներին, որովհետև ես վստահ եմ, որ իրենց մոտ հսկական հարցեր են կուտակվել և կարելի էր այս մեկ շաբաթը օգտագործել այդ հարցերին պատասխանելու, գործիքներով օգնելու, ի վերջո գործունենք տեխնիկայի հետ և բազմաթիվ խոչընդոտներ են առաջանում տեխնիկական ուսուցիչների համար։ Դրեք, պարոն Խաչատրյան, ինձ մոտ այն տպավորությունն է, որ նախարարությունը նաև ծրագիրը հասցնելու, հետևյալ հասցնելու խնդիր է դրել և եթե հրահանգ իջներ, որ կարելի է
Չէ՞ որ դասագրքերը իրենք նաև չեն համապատասխանում այս իրավիճակին, կարելի էր մի փոքր հակիրճ անցնել եւ ըստ այդմ հրանք իջեցվել, որ պետք չի հեվիև հասցնել եւ մի պատ դադար կարելի է վերցնել, թող թեգուս յուրաքանչյուր դպրոց ինքը որոշեր ինչքան ժամանակով, բայց կարողանային հարմարվել իրավիճակին։ Համաձայն եմ, այս փուլում ամենևին մեզ պետք չէ ծրագրի հետևից վազքը, որ մենք ունենք։ Սա շատ լավ հնարավորություն է նաև, որպեսզի յուրաքանչյուր առարկայի մասով հասկանանք, թե որոնք են այն կարևորագույն թեմաները, որոնց վրա պետք է կենտրոնանանք, եւ որոնք են այն հարցերն ու թեմաները, որոնք գուցե այս պահին մի փոքր կողմ դնենք, որպեսզի ավելի թեթև անցնի։ Ինչ վերաբերում է ձեր այն հարցին, թե ինչ խորհուրդ կտամ, իմ խորհուրդը հետևյալն է, որ այս փուլում ճիշտ կլինի մենք երեխաների հետ աշխատենք երկու ռեժիմով, հա, մանկավարժության մեջ դա կոչվում է տարաժամանակյա եւ համաժամանակյա, այսինքն հնարավորություն տանք երեխաներին տարաժամանակյա ռեժիմում որոշակի տեսանյութեր դիտել նոր թեմայի վերաբերյալ, այսինքն նոր գիտելիքի հաղորդումը իրականացնենք տեսանյութերի միջոցով, իսկ ահա այդ հաղորդված գիտելիքի ստուգումը կամ դրա հետ կապված հարցերի քննարկումը անենք համաժամանակյա ռեժիմով, Zoom հարթակում կամ որևէ այլ հարթակում։ Բայց այստեղ նորից էլի որոշակի հմտությունների խնդիր է առաջանում, թե ինչպես պետք է ուսուցիչները տեսանյութ նկարեն, եւ դրա համար լավ կլիներ այս մեկ շաբաթի այդ արձակուրդը տալ, սովորեցնել այդ տեսանյութեր նկարելու բազմաթիվ ծրագրեր կան, բայց տեսանյութ նկարանելը մի կոմից, նաեւ ծնողների ակնկալիքն է մնացել նույնը, իրենք ցանկանում են, որ ուսուցիչը նոր դասը մատուցելուց անընդհատ շփման մեջ լինի, եթե բուհերում այո կարող ես տեսանյութ նկարանել եւ տեղադրել, ապա դպրոցի պարագայում ծնողները կարող են դժգոհություն արտահայտել, որտեվ ուսուցիչը անընդհատ հարցնում է անհասկանալի բան, կար հասկացանք, անցնենք առաջ։ Ուրեմն մենք պիտի իսկապես ծնողների հետ նաև ինչ որտեղ աշխատանք տանենք, ինչ կարծիք եք։ Շատ կարևոր է, որովհետև ծնողների սպասելիքներն են շատ տարբեր։ Օրինակ կա ծնողների մի խումբ, որը բողոքում է, որ ուսուցիչները շատ նախքին պարտաճանաչությամբ 45-51 ժամանոց դասեր են անցկացնում, բայց կա նաև ծնողների խումբ, եթե հանկարծ ուսուցիչը փորձի, ասենք 45 րոպեի փոխարեն 30 րոպե անել, կարող է զանգեն, բողոքեն, ասեն ուսուցիչը դասը ծախողեց։ Դրա համար իհարկե շատ կարևոր է հասկանալ, որ այս փուլում այդ ժամային հարցերը չեն, քանի րոպե կտևի դասը, որովհետև նաև այս ուսուցման այս համակարգը հնարավորություն է տալիս տարբեր գործիքներ օգտագործել, հա, այսինքն հիմա հեռավար ուսուցման լավը այն է, որ շատ բաներ կարելի է իրար ուղարկել նաև էլեկտրոնային փոստի միջոցով, տարբեր տեսակի YouTube-յան լինքերով եւ այլն, եւ հեչ պարտադիր չի, որ այդ ֆիզիկական հանդիպումը ուսուցիչ աշակերտ նախկինի նման տևի 45 րոպե։ Ի վերջո նաև հաշվի առնենք, որ աշակերտների համար էլ ֆիզիկապես ճիշտ չէ 45 րոպե նստել համակարգչի առաջ, մի 5 րոպե հանգստանալ, հետո եւս 45 րոպե։ Դա սխալ է, դրա համար ասենք մենք կարող ենք այդ ինքնուրույն աշխատանքը մի փոքր այսպես ասենք ավելացնել, իսկ ուսուցչի հետ այդ հանդիպումը համաժամանակյա լինի ոչ թե 45 րոպե, այլ 20-25 րոպե, շատ կարծում եմ այս փուլում դա լավագույն լուծումն է։ Պարոն Խաչատրյան, նաև օգնության եղանակներից մեկը հերոստատեսությունն էր, հատկապես հանրային հերոստանկերությունը, որ պիտի հերարցակեր պատրաստի հաղորդումներ դասի թեմաներով, բայց ես որքան հետևել եմ, որոշ առումներով ունեմ վերապահումներ, օրինակի համար դուք հենց հասարակագիտության դասագրքերից մեկի հեղինակն եք, հանդային հերոստանգերությունը հիմա տալիս է ինչ է գեղեցիկը, առաջի կիսամյակի նյութ է, արդյոք այստեղ համակարգվածության կարիք չկա, որպեսզի երեխաների մատուցվի այն, ինչ հիմա անցնում են, որովհետև ինչ է գեղեցիկը կամ հայոց պատմությունից որևէ այլ թեմա, նրանք անցել են արդեն առաջին կիսամյակում եւ հիմա այդ թեման խոսել եւ ասել սա աջակցություն է, կարծում եմ այդքան էլ պրակտիկ չէ։
Այո, տեսեք, իմ տեսակետը այն է, որ այս փուլում հանրային հեռուստատեսությունը պետք է երկու խմբի վրա իր, այսպես ասենք, ուշադրությունը սևեռեր։ Մի խումբը կրտսեր դպրոցն է, մեկի չորրորդ դասարանը և հատկապես առաջի երկրորդ դասարանները։ Ես շատ կուզենայի, որ հանրայինի դասերը հատկապես այս դասարանի երեխաների համար լինեին, որովհետև այս դասարաններում մենք իրավունք չունենք երեխաներին կրթությունից դուրս թողնել, հա՞։ Եթե նույնիսկ 20% երեխաների այս պահին չի կարողանում մասնակցել հեռավար դասերին, կրտսեր դպրոցի համար դա շատ աղետալի բան է, որովհետև այս փուլում այդ երեխաները տարեր են սովորում հայոց լեզվի, օտար լեզուների, կարդալ են սովորում, հաշվել են սովորում, այդ բաց թողումները հետո հնարավոր չի լինելու շտկել։ Դե համար ես կուզեի, որ հանրայինը առաջին հերթին կրտսեր դպրոցի համար դասեր աներ, որովհետև ունի շատ մեծ հասանելիություն, գրեթե 100% գուցե։ Երկրորդ խումբը, որը շատ կարևոր է այս փուլում, դա դիմորդներն են, այսինքն 12-րդ դասարանցիները, որովհետև բոլորս էլ գիտենք, եղել ենք դիմորդ, կրթական համակարգում ամենամեծ սթրեսը ապրում են շրջանավարտները, որոնք շուտով պետք է քննություն տան, և այստեղ էլ ես վստահ եմ, որ նորմալ այդ սթրեսը 12-րդ դասանցիների ինչ որ իմաստով նաև բազմապատկվել է, որ կապված այս իրավիճակի հետ։ Ներեք, ժամանակը մեր կարճը եւ անպայման կուզենայի այո խոսենք, թե ձեր կարծիքով ինչպես պիտի անցկացվեն քննությունները։ Հիմա մեծ հարց է 4-րդ դասարանի, 9-րդ դասարանի եւ 12-րդ դասարանի ավարտական ու միասնական քննությունների հարցը։ Օրինակ դուք ինչ կարաչարկեք, ինչպես պետք է դրանք անցկացվեն։ Գուցե չպետք է այս ծավալով անցկացվեն, կամ ինչ եղանակ եք դուք տեսնում։ Շատ լավ, դա 4-րդ եւ 9-րդ դասարանների դեպքում խնդիրը շատ ավելի պարզ է։ Եթե իրավիճակը այսպեսին մնա, եւ նույնիսկ եթե հունիս ամսին մենք իրավիճակը չբարելավի, ահա կարծում եմ կարելի է չանցկացնել 4-րդ 9-րդ դասարանների քննությունները, կամ գուցե դրանք տեղափոխել, այսպես ասենք, հաջորդ տարի, դա էլ է տարբերակ, բայց նույնիսկ եթե չանցկացնենք էլ, այս իրավիճակում խնդիր չէ, դա ուղղակի փակել ընդհանուր թվանշաններով, այդ խնդիրը թողնելով ուսուցիչներին։ Այստեղ ամենամեծ խնդիրը կապված է ընդունելության քննությունների հետ, եւ իհարկե ավարտական քննությունը էլ ինչ որ իմաստով կարեւոր է, որտեղ դա ոնց որ ասած պետք է ատեստատ է ստանում, հա, դրա հիման վրա։ Գուցե ավարտական քննությունները հնարավոր լինի այսպես օնլայն ձևով, առցանց ձևով անցկացնել, բայց ընդունելության քննությունների հետ կապված այստեղ պրոբլեմ ունենք, որովհետեւ կա մրցակցային էլեմենտ, այսինքն ունենք անվճար տեղերի համար մրցույթ, և նաև ունենք զորակոչի խնդիրը, որովհետև օրինակ շատ երկրներ քննությունները նաև տեղափոխում են դեպի հուլիս, օգոստոս, որպեսզի այն հույսով, որ ամռանը իրավիճակը լավ կլինի և հնարավոր կլինի անցկացնել։ Ցավոք Հայաստանը չունի այդ հնարավորությունը, բայց կարծում եմ, որ մի փոքր կարող ենք հետաձգել ընդունելության քննությունները հուլիս ամիս դեպի, և այն աշակերտները, ովքեր բուհ չեն դիմում, գուցե իրեն զորակոչը անել ավելի շուտ, իսկ նրանք, ովքեր դիմորդներ են, գուցե անել հուլիսի վերջին, հա, կամ օգոստոսի սկիզբ, մի փոքր տեղափոխել, բայց նորից էլի այստեղ տարբերակ կա, որ եթե իրավիճակը չբարելավվի, այդ դեպքում արդեն իհարկե խնդիր կառաջանա, գուցե որոշակի, այսպես ասենք, ֆիզիկական հեռավորություն պահելով, հա, մաս-մաս ինչ-որ ձևով քննական կենտրոններում փորձեն անցկացնել, որովհետև կարծում եմ ամռանը պետք է, որ գոնե թվերը հիվանդացության շատ քիչ լինեն, և մի փոքր օրերը ավելացնելով գուցե հնարավոր լինի, բայց կարծում եմ նախարարությունը մոտ օրերս կհրապարակի իր տարբերակը, այս պահին կարծում եմ ճիշտ այն է ունենալ 2-3 տարբերակ և ըստ իրավիճակի գործադրել դրանցից մեկը։ Շնորհակալություն, պարոն Խաչատրյան, լավ մնացեք, առողջ եղեք։ Բարեկամներ, այսօր իմ հյուրը կրթության փորձագետ Սերոբ Խաչատրյանն էր, մենք խոսեցինք
հերավար ուսուցման թեմայից եւ բազմաթիվ հարցերից, որոնք այս պահին ծառացած են կրթության նախարարության արչեվ։ Կհանդիպենք, մնացեք խաղաղությամբ եւ եղեք միաբան։